5 ուղերյան նիստերի դալիճից դուրս գալ ուղերյան նիստերի դալիճից դուրս գալուց քաղաքական պայմանագրի պատճառով նայեք դեպի մեզ էլ խնդրում ենք Միլենային նայ նրանք սպասում էին, որ մեր գործընկերոջ ելույթի մեջ կլինեն մտքեր, կլինեն բառեր, բառակապակցություններ, որոնք հնարավորություն կտան իրենց սադրելու եւ այստեղ դահլիճում մի քիչ մեծ իրենց այդ նման ծեծու ջարդը սարքելու, բայց իրենց հիստերիայի պատճառը հենց նա է, որ Գեղան Մանուկյանի ելույթը շատ հստակ, շատ կոնկրետ էր, եւ նա ասում էր, դուք պատգամավորներ եք, եւ դուք այսօր պետք է կանգնեք Հայաստանի պետության պաշտպանության, պետականության պաշտպանության գործին, եւ ձեր ղեկավար կոչվածը ժամանակին հնչեցնում էր, եթե ժողովուրդը ինձնից պահանջի հրաժարվել, ես կգնամ եւ կգնամ ուրիշ գործով կզբաղվեմ։ Փաստացիորեն Գեղան Մանուկյանը ընդամենը նշեց, որ 3 հրապարակ Բաղրամյան փողոցում կանգնած էին տասնյակ հազարավորներ ժողովուրդ, որի միակ եւ անկրկնելի պահանջն էր հերացիր վարչապետ, հերացիր Նիկոլ Փաշինյան, պահանջվում էր վարչապետի հրաժարականը։ Նրանք շատ ծանր են տանում այս երևույթ, հասկանում եք, որովհետեւ իրենք գիտեն, որ կա վարչապետ, կան իրենք, չկա վարչապետ, չկան իրենք, իրենց ամբողջ թիմը միանգամից կրվելու է։ Եվ մի հաջորդ բանը, որ նրանց այդպես հիստերիայի մեջ բերեց, Գեղան Մանուկյանի այն խոսքն էր, որ մեջ բերում էր նույն Փաշինյանի երևույթից, որտեղ նա հստակ ասում էր, որ այո, ես կստորագրեմ այն փաստաթուղթը, որի համար կարող եմ այս տարիները ասեն դավաճան, բայց միևնույն է կստորագրեմ։ Նրանք իրենց ելույթներում, նախորդ երկու ելույթներում ամեն կերպ փորձում էին շրջանցել այդ տողերը, ամեն կերպ փորձում էին շրջանցել եւ մեջբերել Փաշինյանի միջանցքին վերաբերող խոսքերը, եւ դա իրենց հիստերիայի մեջ բերեց, որ ժողովուրդը նորից երկրորդ անգամ պետք է լսի։ Նրանք փաստորեն գործեցին Գեղան Մանուկյանի վրա ազդել, եւ եթե ներսում հնարավորություն չունեցան սադրանք ստեղծելու, ներսում գոնե ինչ որ մի բան անել, սադրել եւ սկսել ծեծու ջարդ երերում, եւ իրենք փորձեցին տանել այնտեղ, եւ առանց բացատրություն էին պահանջում, ինչու Գեղան Մանուկյանը այդպես ասեց եւ Վապենթունյանն էր մեկը, կասեմ, բայց Վապենթունյանը, Նարեկը Բաբայան, բայց այնտեղ հայտնվել էր ինչ-որ մեկը անհայտ ծագումով, և փորձեց նա սադրանք ստեղծել, որը ասում են, թե աշխատակից է, չգիտեմ ով էր, բայց նրա փորձն էր սադրանք ստեղծել, և եթե դահլիճում չստացվեց, ապա գոնե այստեղ միջանցքում ինչ-որ մի բան աներ, և երբ որ նորից այդ սադրանքի հնարավորությունը չունեցան, շատ ավելի բորբոքվեցին աշխատակիցները նրան, այո, մի կողմ տարան, և նա անընդհատ ասում էր, ինչու եք ինձ հայհոյում, այդպեսի բան չի եղել, սուտ էր ինֆորմացիան, որպեսզի հետո հիմնավորի իր սադրանքի, ես լսեցի ինչ-որ բան, որ հայհոյանք էր, երևի այդպես ապացուցեց։ Այս պահին մենք նախաձեռնում ենք վարչապետի Միշմեդի գործը, սկսել ենք այդ գործընթացը, դուք շատ լավ գիտեք, որ մենք ունենք 35 մանդատ, 35 ստորագրություն, բայց դրա համար անհրաժեշտ է նաև 36-րդը, որպեսզի մենք կարողանանք այդ գործընթացը սկսել, և 72 ժամանոց ռեժումում նաև ապահովել են 18 մանդատը, 18 ձայնը, որը քվեարկության ժամանակ կանգնում է։ Գիտեք, ես ամեն դեպքում դեռևս մտածում եմ, որ այս խմբի մեջ մարդիկ կան, որոնց համար առաջինը ոչ թե Նիկոլ Փաշինյանի պաշտպանությունն է, այլ առաջինը հայրենիքի պաշտպանությունն է։ Ես չեմ, գիտեք, եթե ես հանկարծ նման մարդ 1-2 անուն ասեմ, դուք պատկերացնում եք, չէ՞, 1-2-ի վիճակը իրենց։ Ինչ ուրա պաշտոնական բանակցություններ կան, ինչ որ կամ առանձին անձանց։ Եկեք թողնենք գործընթացը իր հունով վերալնել։ Եկեք թողնենք այդ գործընթացը իր հունով։ Մենք գնում ենք արդյունքի։ Եկեք թողնենք գործընթացը իր հունով ընթանա։ Միևնույն է, ինչքան էլ այդ հարցերը տա, ես նույնն եմ ասելու, եկեք։ Իսկ ձեր վարչապետի հետնածուն արդեն Եկեք գործընթացը թողնենք, հենց ունենանք 36-րդ ստորագրությունը, դուք դա եղավ, հենց որ 36-րդ ստորագրությունը եղավ,
36-ի հետ դա էլ կհնչի, լավ։ Ժողովուրդ կար լրագրողներ։ Ուրեմն շատ ներողություն, եկեք, եւ ես ուզում եմ ասել, որ այդպիսի լրագրողական հաստատական նախադասություն եկեք չօգտագործենք։ Ես չգիտեմ, դուք ինչ տեսանյութ եք տեսել, երևի թե ամեն դեպքում այն որ սադրիչներ կլինեին, մի կասկածեք, բայց ամեն դեպքում դուք եթե այնտեղ եք եղել, տեսել եք, դուք նաև պետք է որ հասկանայիք, նաև որ սաստողներ էլ կային, որ պատգամավորներն էլ ներսում էին, այստեղ էին։ Ամեն դեպքում չէիք կարող այդքանը չտեսնել, տեսնելով այդ մասին։ Իսկ դուք ինչ էիք կարծում, ինքնաբուխ, ցուցակեք տալիս, ուրեմն եկեք հարցը դնենք ճիշտ, ասում լրագրողական նման այդ բառախաղային ձևակերպումները մի այդպես չարաշահեք։ Դա մեր հարթակը չի, դա ժողովրդի հարթակն է, դա բողոքի։ Ուրեմն հարցերեք, հարցերներ նշողից։ Ես ուրեմն եկեք, ասեմ, ամեն դեպքում նույն հարցը դուք չեք տվել երբեք այդ նույն մարդկանց, որոնք այսօր այստեղ նստած են, եւ իրենք եկել էին ոչ միայն հասցեներ հայտարարելու ճանապարհով, իրենք եկել են դագաղներ շարելու ճանապարհով, այդ նույն հարցը։ 80 թվականին այդ նույն մարդիկ, որ հիմա այսօր այստեղ են, որոնց հասցեների պաշտպանության մասին եք խոսում, իրենք եկել են մարդազգալի ազգի։ Ուրեմն եկեք, գիտեք, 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 չդեռ վերաձևակերպենք, ու միշտ չտանենք։